Վարուզես Ուկրաինայում Ռուսաստանի ագրեսիան դատապարտող բողոքի ակցիան ծրվել է։ Ինչու՞։ Սա է մեդիակենտրոնի քննարկման այսօրվա թեման Հելսինկյան Խաղաղաքացիական Ասամբլեայի և Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սահակումցի և Իրազեկ Խաղաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իոաննիսյանի հետ բանակ նախաշնորհակալ եմ հրավերին արձագանքելու համար։ 3 օգոստոսի 24-ին մի խումբ Հայաստանի Հանրապետության և օտարերկրյա քաղաքացիներ կազմակերպել են բողոքի ցույց Երևանի Ազատության հրապարակում, ցույցը Ուկրաինայի դեմ Ռուսաստանի դաշնության ագրեսիայի դեմ էր։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը չի թույլատրել անգամ բացել բողոքի պաստառները, մի խումբ հասարակական կազմակերպությունները դատապարտել են ոստիկանության գործողությունները, նշելով մեջբերում եմ, այսպիսով ականատեսենք լինում հետադիմական և բռնատիրական երկրներում կիրառվող պրակտիկայի ներդրման մեր երկրում։ Մենք խստորեն դատապարտում ենք ոստիկանության գործողությունները, մարդու իրավունքները, հավաքների ազատությունը և խոսքի ազատությունը գերագույն արժեք պետք է լինեն Հայաստանում, մեջբերման ավարտ։ Պարոն Սահակումց, ձեր կազմակերպությունը ևս դատապարտել է ոստիկանության գործողությունները, ընդ որում ողքի ակցիաների ծրման համար սա ընդունված պրակտիկա է մեր ոստիկանների կողմից։ Դուք սա դիտարկել եք հայ-ռուսական հարաբերությունների ենթատեքստում, ինչու՞։ Որովհետև թեման է այդպես. Ողոքի ցուցարարները Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներն են, որոնք ըստ էության ապաստանել են, թեկուզ կարգավիճակ չեն ստացել և չեն դիմել քաղաքական ապաստան հայցելու պահանջով Հայաստան իշխանություններին, բայց ապաստանել են խուսափելով Պուտինյան ռեժիմի հետապնդումներից, և իրենց քաղաքացիական դիրքորոշումն են արտահայտում Հայաստանի Հանրապետությունում, Ազատության հրապարակում, Երևանի, մի գործողություն, որի համար նույն Ռուսաստանում քրեական հետապնդման են ենթարկում, որովհետև արգելված է այնտեղ ընդհանրապես պատերազմի թեման շոշափելը կամ ընդհանրապես դատապարտելը, և ըստ էության Ռուսաստանը լրացվում է, և հիմա Հայաստանում մարդիկ ընկալելով կամ համարելով, որ Հայաստանը ժողովրդավարական պետություն է, այնպես ինչպես ասենք շատ այլ երկրներում, նույն Չեխիայում, նույն ուրեմն Լեհաստանում, Մերձբալթյան պետություններում, աշխարհի տարբեր պետություններում, ոչ միայն տեղի քաղաքացիներ, նաև Ռուսաստանի Դաշնությունից, հա, հեռացած քաղաքացիները, նրանք իրենց բողոքի ցույցերն են ներկայացնում և մտածել են, որ Հայաստանում նույնպես կարող են իրենց քաղաքացիական դիրքորոշումը իրացնել, իդեպ իրացնել ունենալով Հայաստանի օրենսդրությամբ սահմանված բոլոր ուրեմն թույլտվությունը, հա, այն իմաստով, որ իրազեկել են, ոչ թե թույլտվություն, այլ իրազեկել են, պատշաճ օրենսդրական պահանջները կատարել են, և դա իհարկե հայ-ռուսական կոնտեքստում է, ինչու, որովհետև բառացիորեն այս վերջի երևի թե 10 օրվա ընթացքում Սուրմալուի դիշում եք ՀՌԴ-ի հետ կապված, նաև Ռուսաստանի Դաշնությունը մի տարօրինակ, մեղմ ասած, եթե չասենք ցինիկ նոտա էր հղել Հայաստան իշխանություններին, պահանջելով լրացնել բոլոր այն ձայները կամ կարծիքները, որոնք Սուրմալուի դեպքերում տեսնում են ռուսական հետ կամ առնվազն Սուրմալուի դեպքերի հետ կապված շահարկումները առավել կարևոր է, որ այդ շահարկումները տարբեր առումներով թե պրոռուսական, իսկ նաև դրանում տեսնելով ապակայունացնող դիտումներ, որտեղ դեպքը օգտագործեցին հատկապես պրոռուսական և պրոպուտինյան ուժերը, ապակայունություն, չգիտեմ, անվստահություն սերմանելու, խուճապ առաջացնելու, որը չստացվեց, նաև Վարացյոն մի երկու օր առաջ Վլադիմիր Պուտինի հետ Նիկոլ Փաշինյանն է խոսել, հա, այսինքն այս միտումը, այս վարքագիծը, այս մոտեցումը Հայաստանի իշխանությունների և Հայաստանի նկատմամբ Կրեմլի կողմից և դրանից հետո ոստիկանության պահվածքը Ազատության հրապարակում, որը ըստ էության կարող ենք համարել Ռուսաստանի Դաշնության դեսպանության նոտայի պահանջների կատարումը, որտեղ լրացնեն բոլոր այդպիսի ձայները, հա, շարքները, սա իհարկե հայ-ռուսական կոնտեքստում է, այսինքն սա բացահայտում է այն իրավիճակը, որ գոյություն ունի Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև, այն է, որ Պուտինյան ռեժիմը իր կամքը թելադրում է, թե ինչ անել Հայաստանի Հանրապետությունում, ինչպես կառավարել, ինչպես վերաբերվել կարծիքների արտահայտման ազատությանը, և ես ավարտեմ ևս մի կարևոր հանգամանք,
Տեղի ունենում օգոստոսի 24-ին ցույցը։ Օգոստոսի 23-ին Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի հայտարարման օրն էր։ Եվ հիշում եք, թե այդ հռչակագրում հռչակագրի օրվա շնորհավորանքներում կամ անդրադարձերում ինչ մտքեր էին ներկայացված պաշտոնատար անձանց կողմից։ Հիմա հարց, պարոնայք, այո, անկախությունը մեկընդմիջ տրված չի լինում և անկախությունը ամենօրյա խնամք է պահանջում։ Երեկվա այդ խայտառակ գործողությունները ինչքանով են տեղավորվում, կարող են արդյոք տեղավորվել անկախության խնամելու տրամաբանության մեջ։ Իհարկե ոչ, սա ակնհայտ նահանջ է անկախ պետության, ինքնիշխան պետության դիրքերից տուրք տալով բռնապետական ռեժիմի կողմից լկտի և ցինի պահանջներին, կասեցնելու խոսքի կարծիքի արտահայտման ազատությունը Հայաստանում։ Եվ այս առումով հետևանքները և դրա այդ վարքագծի հետևանքները ես ուղղակի չեմ պատկերացնում, թե ինչ ազդեցություն են ունենալու հենց Հայաստանի Հանրապետության որպես ժողովրդավարական պետության իմիջի վրա աշխարհում, որը գերակշիռ մեծամասն, գերազանց մեծամասնության, բացառությամբ մի քանի էլի բռնապետական ռեժիմ ունեցող պետությունների, բոլորը դատապարտել են և դատապարտում են Պուտինյան ագրեսիան ընդդեմ Ուկրաինայի։ Շնորհակալություն, պարոն Յանիսյան, ձեր կազմակերպությունը ևս միացել է դատապարտման այդ տեքստին, ձեր տեսակետը և նաև խնդրում եմ ասել, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ, ինչ հետևանքներ եք տեսնում, որոնց մասին ակնարկեց պարոն Սարգսյանը։ Գիտեք, նախ ես կուզենամ անդրադառնալ երեկվա դեպքին։ Երեկվա դեպքը շատ բացառիկերեն առումով, որ Հայաստանում վաղուց այդ աստիճան օրինական հավաք չէր, հա, Հայաստանում շատ-շատ են լինում հավաքները, երթերը, բայց շատ եզակի է լինում, որ դրանց կազմակերպիչները հարբում են օրենքի պահանջը այն աստիճան, որ նաև իրազեկում են ներկայացնում քաղաքապետարան, որպես կանոն դա չի արվում, բայց այստեղ ուրեմն կազմակերպիչները ամբողջությամբ հարգելով Հայաստանի օրենսդրությունը նույնիսկ դա էին արել, այսինքն օրինականության տեսանկյունից ամենաբարձր օրինականության մակարդակ ունեցող հավաքներ, երևի նաև ավելորդ է ասել, որ այն խաղաղ էր և այսինքն ոստիկանները միակ բան էին, ինչ որ պետք է այդտեղ անեն, պետք է աջակցեին հավաքի կայացման ուժ բան անելու, որովից է իրավունք լիազորություն չունեին։ Ոստիկանության ծառայողները նախ սկսեցին բերման ենթարկել բոլոր այն անձանցում ձեռքում կար պաստառ, և ապա նաև արգելեցին, որպեսզի հավաքը ազատության հրապարակից շարժվի այն երթուղով, որը որ նաև ուրեմն քաղաքապետարան ներկայացված իրազեկման մեջ նշված էր, քաղաքապետարանն էլ այն իրիկիտություններ ընդունում։ Պետք է ասեմ, որ մի քանի օր առաջ դրանից տեղի ունեցել բավականին տարօրինակ բան, ռուսական ՖՍԲ-ի հետ փոխկապակցված որոշ մեդիա ռեսուրսներ, որոշ նաև տելեգրամյան ալիքներ, տեղեկություններ տարածեցին այն մասին, որ շատ դժգոհ են նրանից, որ քաղաքապետարանը արտոնել է այս հավաքը, որ քաղաքապետարանը թույլ է տվել մի քիչ իրենց հաշվարկի համակարգում երևի այլ իրավակարգավորումներ են և այլ դրվածքներ են, մեր երկրում քաղաքապետարանը նախ ոչ թե արտոնում է, այլ ինքնություն է ընդունում, երկրորդը չի կարող այլ որոշում կայացնել, եթե ամեն ինչ օրինական է, ինչևից է, բայց այդ դժգոհությունը կար, այսինքն երևում էր, որ ռուսական որոշ շրջանակներ խիստ դժգոհ են դրանից, խիստ դժգոհ են առհասարակ ռուսաստանյան ընդդիմադիր որոշ ակտիվիստներ հանգիստ շրջում են Երևանում, սրճարանում նստած ինչ-որ բաներ են քննարկում, և այս առումով իմիջիայլոց ևս այն, որ ռուսները գաղտնալսել են Բլեք Անգուս սրճարանում ուրեմն ռուս ընդդիմադիրների խոսակցությունները և դրանք հրապարակել են, այդ մասով մենք ևս հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել քրեական օրենսգրքի 204-րդ հոդվածի ուրեմն երրորդ մասի երկրորդ կետի հատկանիշներով, որտեղ կարծում ենք, որ այդ գաղտնալսումը իրականացրած անձինք
ենթադրաբար ռուսական հատուկ ծառայությունները Հայաստանի քրեական օրենսգրքով արգելված առարկ են կատարում։ Համապատասխան հաղորդումը մենք այսօր մի քանի ժամ առաջ արդեն ուղարկել ենք դատախալությունը։ Եվ այս ֆոնին ոստիկանության այս ապօրինությունները, որոնք որ եկեք հստակ ասենք Հայաստանի ոստիկանություն ցուցարար հարաբերությունների կոնտեքստից ընդհանրապես դուրս, հա, եթե մենք նայենք կոնտեքստը վերջին տարիների, չգիտեմ, 5-7 տարվա պատմությունը եթե նայենք, ոստիկանությունը բավականին լոյալ է լինում քաղաքավարների նկատմամբ, նման բաներ չի անում, հա, նման բաներ ոստիկանությունը շատ-շատ վաղուց Հայաստանում չի անում, հեղափոխությունից առաջ, հեղափոխությունից հետո, ոստիկանությունը քաղաքավարների համեմատ, եթե իհարկե իդեալական չի, շատ խնդիրներ կան, մենք այդ խնդիրների մասին նաև ձեր մոտ խոսել ենք, բայց առհասարակ քաղաքավարների նկատմամբ այսպիսի պահվածքին անգամ մոտիկ պահվածք չի ցուցաբերել, միշտ ավելի ադեկվատ հարաբերություններ ունեցել ոստիկանությունը քաղաքավարների նկատմամբ, առավել ևս օրինականի վիրազեկված հավաքների նկատմամբ նման պահված ոստիկանությունը չի ցուցաբերել շատ-շատ վաղուց։ Ես այդ դեպքում խնդրեմ, որպեսզի այդպես մնախոսության չվերացվի, նաև այսպեսի դիտարկում կար ոստիկանության վարքագիծ հիմնավորող, այսպես ասեմ, որ Հայաստանը այսօր չափազանց գայուն վիճակում է ինքնիշխանության գրեթե զրոյական մակարդակով, և Հայաստանում Ռուսաստանի դաշնության քաղաքացիները, որոնք իրենց երկրում ըստեղության չեն պայքարել, չեն կարողացել պայքարել, տեղափոխվել են երրորդ երկիր, Հայաստան, այդ տվյալ դեպքում ողոքի ակցիա են անում, որոշակիորեն թիրախավորելով Հայաստանը, հաշվի առնելով Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից, այսինքն խնդիրը փորձ արվում նաև այս դիտարկումից։ Բայց Հայաստանի Հանրապետությունը ունի սահմանադրություն, Հայաստանի Հանրապետությունը միացել է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիային, սահմանադրության մեջ կա 44-րդ հոդված, մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան կա 11-րդ հոդված, որոնք ամրագրում են այդ իրավունքները։ Եվ կներեք, Ռուսաստանի դաշնության դեսպանի կապրիզով Երևանում չի կարող ցույց տրվել, չի կարող, կներեք, այս երկրում ով է որոշում, թե ինչ պիտի անի ոստիկանությունը, ինչ չպիտի անի ոստիկանությունը։ Դե կարծիքով ո՞վ է որոշում։ Ինձ միամտաբար թվում է, որ ոստիկանության անելիքը և չանելիքը որոշվում է ժողովրդի կողմից ընտրված ազգային ժողովի ընդունած օրենքներով, ժողովրդի կողմից ուրեմն ընդունված սահմանադրությամբ, ժողովրդի կողմից ընտրված իշխանության ուրեմն ընդունած նորմատիվային բազայով, եւ ոչ թե այլ երկրի դեսպանի կապրիզներով։ Մենք պետություն ենք, թե պետություն չենք, այլ երկրի դեսպանի կապրիզներով։ Ոնց կար այլ երկրի դեսպանի կապրիզը ունենա ավելի բարձր ուշ, քան մեր սահմանադրությունը, քան կոնվենցիաները, քան մեր օրենքները։ Սա է խնդիրը, սա է ամենամեծ խնդիրը։ Ես ուզում եմ հնչեցնել նաև գործընկերոջս հարցը, ուղված ձեզ, առևտուրաթերթից Լուիզա Սուքյասյան։ Բանախոսներին խնդրում եմ նշել, իրենք այս տարվա մայիսից սկսած դիմադրության շարժման բողոքի ցույցերի ընթացքում երբևէ դատապարտել են ոստիկանությանային գործողությունները, որոնք իրականացվել են առանց պարզաբանումների, ուղեկցվել են ուժի անհամաչափ կիրառմամբ, դրսևորվել են այդ թվում անչափահասների բերման ենթարկելու, ցուցարարներին բաժիններում խոշտանգելու դեպքերով։ Եթե չեն դատապարտել, խնդրում եմ պարզաբանել ինչու, հիշեցնեմ, որ անհամաչափ ուժի կիրառումը արձանագրել է նաև մարդու իրավունքների պաշտպանը, օբյեկտիվության համար նշեմ, որ արձանագրվել են ցուցարարների կողմից ոստիկանների հանդեպ բռնության դեպքեր, բայց արդյոք ոստիկանին իրավունք տալիս է հակադարձելու ընկեր, իսկ իրավապաշտպաններին չարձագանքելու ոստիկանության ենթադրյալ ապօրինություններին, որովհետև երկու դեպքերում էլ կան հարուցված քրեական գործեր, մեջբերմանաբար սա գործընկերոջս Լուիզա Սուքյասյանի հարցներ մեր այսօրվա բանախոսներին։ Որ լրատվամիջոցից ներեցեք։ Առավոտ օրաթերթ, պարոն Սաքունցի։ Շատ ցավում եմ, նախքան պարոն Սաքունցին ձայն տալը, ներեցեք, ես շատ ցավում եմ, որ լրագրողը հարց տալուց առաջ չի օգտվում ամենահասարակ Google Search-ից։ Եվ ես հորդորում եմ Հայաստանի բոլոր լրագրողներին հարց տալուց առաջ օգտվել Google Search-ից։ Դա հարց չի, դուք դատապարտել եք, թե չեք դատապարտել, Google Search տվեք, տեսեք դատապարտել ենք, չենք դատապարտել, ինչ խոսքերով ենք դատապարտել, ինչ ենք ասել, ինչ ենք այդ ուղղությամբ արել,
Դա հարց չի։ Դա Google search անելու ալարելա։ Ներեցեք, եկեք ամեն ինչ սկսենք իրենց անուններով անվանել։ Թող լրագրողով, ես լրագրողի հարցին չեմ պատասխանում, Google search անի ու նայի թե ես ցակունցը ինչ ենք այդ կապակցությամբ ասել։ Նման մեղադրանք եւ հաշվետվություն պահանջող հարցադրումներ ես սովորաբար անտեսում եմ, որտեղ ինքը նպատակ ունի թիրախավորել, շատ լավ է դատապարտել ենք եւ ոստիկանության կողմից խաղացույցի մասնակիցների խաղացույցի նորից ընդունում մասնակիցների նկատմամբ անհատմաչափ ուժի կիրառման մասին բազմիցս արտահայտել ենք։ Իհարկե, ինչպես նշվեց, չնայած թեմայում մի փոքր փոխում է այն մասը, որովհետև կոնտեքստը բոլորին այլ է։ Ոստիկանությունը առաջին անգամ երկար ժամանակ այդպիսի բան չի եղել։ Ոչ միայն բացառիկ խաղաղ, ես կարող եմ նույնիսկ ասեմ հնազանդ ցույց էր, հա, երեքա ցույցը Ռուսաստանի Դաշնության, որոնք ոչ մի երկխոսության մեջ, ոչ մի վատ թթու խոսք անգամ որևէ ոստիկանի հասցեին չէին ներկայացնում, բայց ոստիկանները թույլ տվեցին, եթե դա ոստիկանության արդեն դա գործողության տեսակից ասեմ, բայց դա եզակացություն անեմ, թե ինչ պլակատ են, ինչ բովանդակության պաստառ են վերել, հասկանու՞մ եք, սա արդեն չափից դուրս է այն իմաստով, որ քաղաքական բովանդակության մեջ է խորանում ոստիկանությունը, իսկ դա ոչ թե ոստիկանությունը, այլ իշխանությունը, այսինքն ինչպիսի խոսք կարող է ասվել Հայաստանի Հանրապետությունում Պուտինյան ռեժիմի գործողության դեմ, եւ դա կարեւոր է համարվում Հայաստանի Հանրապետության իշխանության համար, դա կարեւոր կարող է համարվել ու համարվում է Ռուսաստանի Դաշնությունում, որը բռնապետական ռեժիմով կառավարվող պետություն է, այնտեղ են այդ բովանդակության համար հետապնդումներ անում։ Դուք հիշում եք, որ մեր մոտ այդպիսի մի օրենքի նորմ ընդունեցին, որը մենք շատ լուրջ քննադատեցին, խոսքը վերաբերում է պաշտոնատար անձանց վիրավորանքի հիմքով քրեական հետապնդումներին, որը նույնպես է պետք խստորեն դատապարտվել եւ ի վերջո փոխեցին։ Ռուսաստանում նման արտահայտությունների համար, այդ թվում ինտերնետային, ուրեմն սոցիալական կայքերում դա քրեական հետապնդումներ են նախատեսում։ Հիմա, այսինքն երեկվա ցույցը ինչ ցույց տվեց, ավելի շատ գործողությունը, իշխանության գործողությունը, ես այստեղ չեմ տարանջատում ոստիկանություն եւ իշխանությունը, շատ ստակ պետք է հասցեագրել, որ ոչ միայն Ռուսաստանում իշխանությունները, ռեժիմն է պայքարում իրեն ընդդիմադիրների դեմ, այլ նաեւ Հայաստանում են պայքարում Ռուսաստանի Դաշնության ռեժիմի ընդդիմադիրների դեմ, Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների։ Սա ինչ նշանակում է, ես պետք է հետևություն անեմ, որ մենք տվյալ դեպքում ես Իոնիսյանը եւ այլ քաղաքացիության ներկայացնեն, որոնք գտնում են, որ եւ քննադատում են Պուտինյան ռեժիմի ագրեսիվ գործողությունները ոչ միայն Ուկրաինայի դեմ, այլ որպես հովանավոր Իլխամ Ալիև եւ Էրդողանի ռեժիմների, նրանց հետ սերտ համագործակցող, մարդկության դեմ հանցագործությունների մեջ մեղադրվող ռեժիմի գործողությունը, եթե քննադատում ենք, ապա նույն գործողությունները հետապնդման եւ ապօրինի գործողությունները կիրառվելու նաեւ մեր նկատմամբ։ Ես համաձայն չեմ իհարկե, որ ոստիկանությունը բացառապես, ուրեմն ամբողջությամբ համաչափ է գործել ցույցի մասնակիցների նկատմամբ, այո, այդ ամեն ինչը դատարել եմ, մենք քննադատել ենք, անպայման չի, որ նաև հայտարարության տեքստով եղնի։ Եվ մի խառնեք, մի շփոթեք Հայաստանում ընդդիմություն, իշխանություն այսպես կոչված հարաբերությունների խնդիրը, Հայաստան-Ռուսաստանի Դաշնություն հարաբերությունների խնդրի հետ, որը նույնը չէ։ Եթե գտնում եք, որ տեղական ընդդիմությունը եւ Ռուսաստանի Դաշնության իշխանությունը նույնն են, հարց չկա, բայց խոսքը վերաբերում է Կրեմլին Հայաստանի Հանրապետության քաղաքացու հանդեպ իրարված ոչ իրավիճակ, ոչ այո, դրանք քննադատել են եւ քննել, եւ դրանք հան, բայց այստեղ նույնս եմ կրկնում, ոչ մեկը որևիցե ցույցի ժամանակ պլակատ չի փոխել, պլակատ ցույցը չի արկել, այդ ձեւի բան եղել է իրապես մինչեւ 2000-2008-ին, եմ ես ինչ որ հիշում այդ ձեւի բաներ, հա, երբ որ պլակատի պաստառի բովանդակությունը
դիտարկում էր եւ հավաքում էին, խլում էին, հա, բռնագրավում էին ոստիկանության կողմից, դա շատ լավ հիշում եմ, շատ լավ եմ հիշում։ Հիմա խոսքը վերաբերում է նրան, որ մեկ այլ պետության ռեժիմն է թելադրում, թե ինչ անի մեկ այլ պետության, տվյալ դեպքում Հայաստանի ոստիկանությունը, իր գործողությունների դեմ բողոքի ցույցի եկած, դուրս եկած մարդկանց նկատմամբ։ Խնդրում եմ, սա կոնտեքստը մի համեմատեք իրա հետ, սա բոլորին այլ բան է, մեկ այլ պետություն թելադրում է, թե մենք ինչ անենք։ Նահանգ, Միացյալ Նահանգների դեսպանության մոտ, երբ որ բողոքի ցույց են անում, լավ են անում, անում, ոստիկանությունը նույն կերպ, հա, վերաբերվում, կամ Միացյալ Նահանգների դեսպանությունը նոտա է ուղարկում, թե ինչի եք իմ դեսպանության մոտ, հա, թույլ տալիս ընդհանրեն, որ բողոքի ցույց անեն, կա այդպիսի բան, որևիցե փաստ կարձանագրեք, կամ Գերմանիայի դեսպանության, կամ մեկ այլ Եվրոմիության դեսպանության առջև ցույցերի ժամանակ, Եվրոմիության դեսպանատունը նոտա է տալիս Հայաստանի իշխանությանը, որ ես ինչ եք անում, լավ հատ հավաքեք սրանցը, մեր դեմ բաներ են անում, սրա մասին ողորանում են, հայ լրագրողները, հատ չեն հասկանում, չէ, ինչի մասին է խոսքը, տարբեր հասկացությունը եւ տարբեր երևույթներ պետք չի խառնել իրար։ Ես ձեր խոսքից ճիշտ հասկացա, հարցը Սպանի Անիսյանին եմ դիմում, որ ոստիկանները ոչ թե օրենքով սահմանված լիազորություններն են իրենց կիրառել, այլ կատարել են իշխանությունների քաղաքական հրահանգը։ Այո, ախեն հայտ է, որ ոստիկանությունները կատարել են, քանի որ ես չգիտեմ, թե այդ կապրիզը ոնց է փոխանցվել Հայաստանի իշխանություններին, իշխանությունների որ ուղակով ա եկել, ես կդժվարանամ ասել, թե իշխանության որ ուղակներն են սրա մեջ թաթախված, հա, բայց բնականաբար տեղում գործող ոստիկանները չորոշեցին, հա, որ այսօր մի հատ ցույց չցերենք, ապարզա, որ դա տեղում ծառայող ոստիկանների նախաձեռնությունը չի եղել, եկեք մի անգամ չլինենք։ Եվ բայց ամեն դեպքում տեղում ծառայող ոստիկաններն են այն իրականացրել, տեղում ծառայող ոստիկաններն են այդ հանցավոր հրամանը կատարել, տեղում ծառայող ոստիկանները նույնիսկ պահանջը ներկայացրել դադարեցնելու հավաքը, և դա երևում է նաև, օրինակ, փաստերիստուգման հարթակի հրապարակած կադրերում, ինչ ամբողջությամբ ապօրինի պահանջը, հետո այդ պահանջը չկատարելու համար ասում են, դե ոստիկան օրինական պահանջ չես կատարում, բերման էի ընդհանրապես։ Եվ տեղում ծառայություն իրականացնող ոստիկանները պետք է գնան քննություն իրականացնող մարմիններ և ցուցմունք տան առ այն, թե ինչի են իրանք դա արել։ Եվ մենք պահանջելու ենք, որպեսզի այդ ցուցմունքները վերցնեն, մենք պահանջելու ենք, որպեսզի կան, ասեն, թող կան ասեն, մենք մեր նախաձեռնությամբ ենք արել և պատասխանատվություն են իրանց վրա, կամ թող կան ասեն, որ հրահանգ են ստացել և ասել թե ինձ, բայց հիմնականում, քանի որ դե մենք միամիտ չենք և հասկանում ենք, հա, որ սա հրահանգով է եղել, որ նաև հրահանգ կգնա դատարանական համակարգին, որպեսզի այս ոստիկանները չպատժվեն, որովհետև այս ոստիկանները հրաման են կատարել և այդպիսիք են ավանդույթները իրավապահ մարմիններում, որոնք որ կան և որոնք որ այդպես էլ չփոխվեցին, մենք, և եթե դա հենց այդպես էլ տեղի ունենա, այսինքն ակնհայտ հանցավոր դեպքով քննություն պատշաճ չկատարվի, իսկ սա ակնհայտ հանցավոր դեպք, հա, ակնվազն քրեական ունենց գրքի 2-3 հոդվածների տակ ակնհայտորեն ընդնում, հա, մենք նաև ուրեմն ձեռքներումս փաստք ունենանք, որ այո, սա քաղաքական պատվերով է, այսինքն եթե ոստիկանը կատարում է հանցագործություն, դա դեռ միարժեք չի, որ քաղաքական պատվերով է, բայց եթե ոստիկանի նկատմամբ չի իրականացվում քրեական հետապնդում, արդեն ակնհայտ է դառնում, որ սա ավելի լայն պատվերով, ավելի լայն բանի շրջանակներում է, հա, և դա մեր ձեռքում կլինի ապացույց, որ այո, մենք կօգտագործենք, որովհետև մեր համար շատ մտահոգիչ է, որ Հայաստանում անկախ նրանց, թե ցուցարները, իմ համար մեծ տարբերություն չկա, թե ցուցարները ինչ են պահանջում,
Ցուցարարների կարծիքը ես կարող եմ կիսել, ես կարող եմ չկիսել, տվյալ դեպքում իհարկե պատերազմի դեմ խոսացող կամ ռուսական ագրեսիայի դեմ խոսացող ցուցարարների կարծիքը ես իհարկե կիսում եմ, բայց դա իական չի։ Այս երկրում կա սահմանադրություն, այս երկրում կան կոնվենցիոն իրավունքներ, կա հավաքների ազատության մասին օրենք, կա քրեական օրենսգիր։ Եվ մենք պետք է պայքարենք նրա համար, որ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան կապրիզը, միգուցե Ռուսաստանի այլ չինովնիկների, չգիտեմ, կապրիզը չդասվի Հայաստանի իրավական դաշտից վեր ինչ-որ մի բան։ Սա շատ խնդրահարույց է, սա շատ պրոբլեմատիկ է, բայց սա հենց այն է, ինչ մենք ունենք, և սա հենց այն է, թե ինչի դեմ մենք պետք է պայքարենք, և նաև սրանով է այս դեպքը տարբերվում։ Իսկ ինչ վերաբերվում ա օրինակ դիմադրության շարժման, ամեն դեպքում ասեմ, էլի այն մարդկանց համար, ովքեր Google-ով չեն նայում, կամ մեզ հետևող ենթադրում եմ շատերը ամեն դեպքում Google-ով չեն որոնելու կամ հավես չունեն, ասեմ, որ բազմաթիվ դեպքերով դատապարտել ենք, հանցագործության մասին հաղորդումներ ներկայացրել ենք ոստիկանության մի շարք առարկների, միջոցներ ենք ձեռնարկել, որպեսզի ոստիկանության կատարած մի շարք հանցավոր դրսևորումներ փաստագրվեն, և նույնիսկ այդ ընդդիմության շատ ներկայացուցիչներ մեր հավաքած փաստերն են օգտագործում, որպեսզի ցույց տան, որ իրենց նկատմամբ ոստիկանությունն ապօրինություններ է գործել, հա։ Ասա մեր համար իրոք տարբերություն չկա, մենք կիսում ենք մտեցումները, ցուցարարների պահանջները, չենք կիսում ցուցարարների պահանջները, մենք համարում ենք, որ հավաքների ազատությունը բոլորի համար է անկախ պահանջներից, բայց այս դեպքը, այո, այս դեպքը առավել մտահոգիչ է, որովհետև ակնհայտաբար տեղի ունենում օտարպետության պատվերով։ Օտարպետությունը գալիս և պատվիրում է, որ Հայաստանում միտինգ է։ Հետո հաջորդը ինչ են պատվիրելու, հաջորդը ինչ են ասելու, մենք սա հասկանում ենք, որ Հայաստանի ինքնիշխանությունը այնքան, այսպես ցածր, չգիտեմ, այդ զրոյականի մոտ վիճակում է, որ միայն Ռուսաստանին չեն ուղված այդ մեղադրանքները, թերևս այլ պետությունների հրահանգով ևս շատ քայլեր են անում իշխանությունները, այնպես որ ամեն ինչի մեջ կարող են միշտ ասած հայտնի չի, որից է դեպք, որ այլ պետության պատվերով Հայաստանում ցույց ցրեն, հա, Հայաստանում մարդիկ Եվրոմիության դելեգացիայի դեմ, Ամերիկայի դեսպանատան դեմ հանգիստ կարող են ցույց անել ու անում են, ու ոչ մեկ է ցուցարարներին բերման չի ենթարկում, ոչ մեկ է ցուցարարների ճանապարհը չի փակում, չի ասում, չեք գնալու այս երկրով։ Նույնիսկ երբ որ քաղաքապետարան իրազեկում ներկայացված չի, և նույնը ոստիկանությունը չի խոչընդոտում այդ ցույցերը, և ճիշտ անում, որ չի խոչընդոտում։ Մի բան ասենք, ես ուրեմն ներողություն, հա, նախ առաջերտին, եթե նկատի ունենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, այդպես են որոշ կարծիքներ կան, կատարում է Իլխամ Ալիևի թելադրանքը կամ Էրդողանի թելադրանքը, ես հասկանում եմ այդ կոնտեքստը, ապա կոնտեքստը բացարձակ արևելքի, ուրեմն Հայաստանի Հանրապետության նկատմամբ արձանագրենք, նախ առաջերտին արձանագրենք, որ միակ թելադրողը դա փաստ է արդեն, և դրա դեմ է մեր ընդվզումը և մեր բողոքը, և դա շարունակվելու է, դա Կրեմլն է։ Կրեմլը հասել է այն արջան, որ Հայաստանը արդեն դիտարկում է Օմսկի գուբերնիա, որի գուբերնատորին հրահանգում է, որ իր դեմ, իր գործողությունների դեմ բողոքի ցույցի մասնակիցներին, հա, ուրեմն բերման ենթարկի։ Սայան ամբողջ տրամաբանությունը, սայան մեջ ամբողջ ողբերգությունը, այն, որ այսօր էլ իմացանք քիչ առաջ, մինչև այս քննարկումը, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը Ռուսաստանի Դաշնության դեսպանատան նոտային պատասխանել է, բայց եթե պատասխանը չի հրապարակվում, պատկերացնում եք, դեսպանատունը նոտան հրապարակում է, պահանջներ է ներկայացնում, մենք չենք իմանում, թե Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը այդ նոտային ինչ պատասխան է տալիս։ Դա ինչ է նշանակում։
ես պետք է ենթադրեմ, չէ՞, որ ուրեմն ես տավարիշ մայոր կամ չգիտեմ, ուվաժայմի Վլադիմիր Վլադիմիրովիչ, ձեր պահանջը կամ Գասպարին Կապիտկին, ձեր պահանջը ուրեմն ի կատար կացվի, որտեղ այդ ինչ չէ գրված, որը չպետք է հասանելի լինի կամ հայտնի լինի Հայաստանի Հանրության հասարակությանը, եւ մենք չպետք է իմանանք, թե ինչպիսին է մեր իշխանության դիրքորոշումը նման ցինիկ միջամտության հետ կապված։ Վերջին հաշվով մենք պետք է ունենանք վստահություն, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը տվել է համարժեք պատասխան Ռուսաստանի Դաշնության դեսպանատան կամ դեսպանի եւ նույնն է, որ Կրեմլի ապօրինի պահանջներին։ Ես պետք է թե պետք է ենթադրեմ, որ ասել են, այո, կկատարեմ ձեր պահանջները եւ որոշ ժամանակ եւ ի կատարում այդ ուրեմն պահանջների, այդ ուրեմն պատասխանատվությամբ տեսնում են երեկվա այդ խայտարակ ուրեմն դրսեւորումը։ Սա է հիմնական հարցը։ Եվ որ այստեղ խառնում են այդ հարցը, պարոն Սակոնց, այդ հարցը հարցեագրված է ում Ռուսաստանի իշխանությունները ստեղծում կատարում են իրենց երկրի շահերից բխող քայլեր։ Այո, այդ հարցը ուղղված ուղղված Հայաստանի իշխանությանը, վարչապետին, ազգային ժողովի նախագահին, քաղաքացիական պայմանագրի խմբակցության ուրեմն բոլոր մեկ-մեկ բոլոր պատգամավորներին։ Ում պետք է ուղղված լինի։ Որտեւ իրենք են այսօր իշխանություն ներկայացնում։ Որտեւ նոտան ուղղված է ոչ թե ինձ կամ ձեզ կամ որևէ այլ կուսակցության, այլ ուղղված է իշխանությանը, պահանջը ներկայացած է իշխանությանը, իշխանությունն է պատասխանողը հանձինս արդյոք նախարարության, բա ում պետք է հասցեագրված լինի։ Իհարկե իշխանությանը, եւ իշխանությունը պարտավոր է հրապարակել այդ նամակի բովանդակությունը, թե ինչ պատասխան է տվել Ռուսաստանի Դաշնության դեսպանատան այդ ցինիկ վերաբերմունքին։ Եվ այստեղ չպետք է խառնեն, հասկանեք, ներհայկական իրադարձությունները, ընդդիմություն, ես ունեմ իմ վերաբերմունքը, ակնհայտ է, բռնության կոչերը կամ Չաուշեսկու սպանության տեսարաններով այդ ցույցը ես չեմ կարող պաշտպանել։ Ինչքան էլ որ որևիցե լրագրող կամ բան ինչքան ուզում են երազի, չկա այդպիսի բան։ Բայց բոլորը դեքեմ, դա բոլորին այլ բնույթի հարց է։ Խոսքը վերաբերվում է միջպետական, այսինքն արդեն պետությունը չկա, հասկանում եք ոնց է, բանի սպառնումը։ Երբ որ բանը ամոթխած, չգիտեմ, վախեցած, չա անհամացած, ինչ որ գրություն ավարտվել, այսինքն նրանք նույնիսկ այնպիսի գրություննա, որ չեն էլ համարձակում հրապարակ, բարո՞ւ մնաց, չեն համարձակում հրապարակայնացնել, հրապարակել, բարո՞ւ մնաց այդ բանը, թափանցիկությունը, ո՞ւր մնաց հաշվետվականությունը, ո՞ւր մնաց ժողովրդի հետևից ուրեմն գործեր չանելու կամ քայլեր չանելու այդ պարտավորությունը, որտեղ մնաց փոխպատի մանդատը, փոխպատի մանդատը Կրեմլի ռեժիմը ոտնատակ տվեց Հայաստանում։ Սա նա ամբողջ խնդիրը։ Չնայած մենք ասում ենք, որ ոչ թե փոխպատի մանդատ կամ թարշի մանդատ եւ այլն, այլ իրավունքի հիման վրա մանդատ, հա, օրենքով գործող մանդատ։ Այս ժամանակ էլ ենք դրա մասին արտահայտել, բայց հիմա ի՞նչ է դուրս գալիս։ Դուրս է գալիս, որ մի այլ պետություն, հա, ոտնատակ ապտալիս, հա, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, եւ դրա ուրեմն հակադարձումը կամ դրա պատասխանը մենք չենք իմանում։ Սամնա մեծ իշխանությունը դեմ չէ, կարծես թե ոտնատակ տալուն այդ մասին։ Ես ներողություն, իշխանությունը դեմ է, թե կողմ է։ Մենք ժամանակին, եթե հիշում եք 2013 թվականին, երբ որ Սերժ Սարգսյանը հրաժարվեց մեկ գիշերվա ընթացքում Եվրոմիության արևելյան գործընկերության ասոցիացիան համաձայնագրից, նույն կերպ ենք մենք արտահայտվել։ Ինչ կապ ունի որ իշխանությունն է, կողմ է, դեմ է, քտիրը կայանում է նրանում, որ ժողովրդը 2018 թվականին տվեց հստակ վստահություն, որ այլևս չպետք է լինի այնպես, ինչպեսին եղել է։ Եվ ներկա իշխանությունը պետք է գտնվի ժողովրդի մանդատի պահանջի շրջանակներում, ոչ թե վերադառնա Սերժ Սարգսյանի իշխանության մանդատի շրջանակները։ Սա ի՞նչ նշանակում։ Ես հնչեցնեմ ամեն դեպքում հարցը պարոն Սակոնց, Լևոն Բարսեղյանն է ուղղել 2011-ի սեպտեմբերի 21-ին իմ ձեռքից իջ բարերով մենթերը, ոստիկանները խլել են Ազատ Անկախ Հայաստան, Հայաստանը Ռուսաստանի մարշի գրությունները եւ պաստառները, եւ դերփակալել են Սարյանի արձանի մոտ, հետո դատարանում ապացուցել են, որ նրանց վարկը իրավաչափ չի եղել, հետո նոր հարցով ստացել են դատական եւ բարոյական ծախսերի փոխհատուցում։ Հիմա որքանով է հավանական, որ այդ դերփակալվածները վերմա ենթարկվածները կդիմեն դատարան եւ
փոխհատուցում կստանան մեր բյուջեից։ Հարցի ավար Լևոն Բարսեղյան։ Պարոն Իոաննիսյան, ես ուղղակի ասեմ, քանի պարոն Իոաննիսյանը, բացի քրեական հաղորդումից, որը երկու կազմակերպությունների կողմից ուղարկվել է կամ կուղարկվի, ուրեմն նաև անմիջական շփման մեջ ենք ցույցի այն մասնակիցների հետ և մի քանի կազմակերպությունների, որտեղ 22 հոգու մասին ախոսքը, ոստիկանության 3 ապօրինի գործողությունների դեմ, ուրեմն իրավական ընթացք տալու, հա, այսինքն բացի քրեականից, խոսքը վերաբերում է նաև իրավունքների խախտման հետ կապված, ուրեմն դատական հայցերի ուղղությամբ աշխատանքներ կատարելու, սա միանշանակ իմացում, իհարկե դա երկար ժամանակ կպահանջի, բայց այստեղ կարևոր է արձագանքը, կարևոր է վերաբերմունքը, որ անթույլատրելի է նման պահվածքը, վախելով չի կարելի կառավարել, վախելով չի կարելի ինքնիշխանությունը պահպանել, սա տիպիկ օրինակն է այն բանի, թե ինչպես չի կարելի անվտանգության նկատառումներով քո ազատությունը սահմանափակել զիջես, որտեղ վերջում և անվտանգությունն է սպառնալիքի տակ գտնվելու, դա այն զրկվելու, և ազատությունից է արդեն զրկված լինում, սա այն մոտեցումը չէ, ես սա չի կարող համապատասխանի Հայաստանի Հանրապետության որպես ինքնիշխան պետության և նրա քաղաքացիների իրավունքների շահերին։ Շնորհակալություն, պարոն Իոաննիսյան։ Ամեն ապօրինություն, ամեն իրավունքի խախտում, թանկ է նստում ոչ միայն դրա տուժողի վրա, այլ նաև հասարակության վրա։ Այո, ամեն անգամ, երբ որ ինչ-որ մի ոստիկան, ինչ-որ մեկի օրենքն է խախտում, ինչ-որ դա ոչ իրավունքն է խախտում, դա ոչ միայն այդ մարդու, այդ տուժող մարդն է դրանից տուժվում, դրանից այս կամ այն կերպ, միգուցե որոշ դեպքերում շատ, որոշ դեպքերում ավելի շատ, տուժում է հասարակությունը, հասարակությունը կարող է վճարում այդ խախտված իրավունքի որպես փոխհատուցում, հա, ինչպես Լևոն Բարսեղյան դեպքում, ինչպես հնարավոր է նաև այս դեպքերում լինի, որտեղ նենց ակնհայտ է այս ապօրինությունը, որ շատ հնարավոր է, որ փոխհատուցում պահանջեն և դատարանով ստանան։ Տարբեր ձև, հիմա ուրիշ օրինակ բերեմ, հա, ոնց է հասարակության, տնտեսության վրա շատ դրական է, չեն ստում են, որ բազմաթիվ ռուսաստանցիներ տեղափոխվել են Հայաստան, շատ դրական են ստում տնտեսական աչքը, հնայ աչքը և այլն, հա, ի հեճուկս ամբողջ ճգնաժամի, հա, աշխարհում տիրող ճգնաժամի, հիմա այդ ռուսները, որոնք որ տեղափոխվել են երեկվանից հետո, հաստատ մի մասը վերանայել է որոշումը, հաստատ ասում ախպեր, լավ, մենք մտածում ենք Հայաստանը ադեկվատ երկիր է, եկանք էս ադեկվատ երկիր, բրնեցին սաղիս հավաքեցին նենց ոնցով Ռուսաստանում կհավաքեին, կամ համարյան նենց ոնցով Ռուսաստանում կհավաքեին, գնանք նա ուրիշ երկիր։ Եվ մեծ ընտրություն չունեն ընտրել այնպեսի երկիր, որտեղ իրենց խաղաղ ցույցը ոստիկանների կողմից… Չէ, իրանք հանգիստ, չէ, իրականում էլ այդպես էլ տենց չի, կան շատ երկրներ, իրանք հանգիստ կարող են գնալ, կարող են գնալ Վրաստան, կարող են գնալ, չգիտեմ, Թուրքիա, որտեղ իրանք իրանց ցույցերը հանգիստ կարողանում են անել, հա, խնդիրը մենակ ցույցերը չի, հասկանում եք, խնդիրը մենակ ցույցերը չի, խնդիրը այն է, որ իրանք տեսնում են, որ Հայաստանում ռուս ընդդիմադիրների հետապնդումներ ապել, մարդիկ Հայաստանի օրենսդրություն չեն խախտում, Հայաստանի օրենսդրությունը հարգում են ավելի շատ, քան մենք հայերս, հասկանում եք։ Պարոն Իոաննիսյան, կներեք, իրանք տեսնում են, ներողություն, իրանք տեսնում են, որ հետապնդման են ենթարկվում այնպիսի գործողությունների համար, որը ոչ թե ուղղված է Հայաստանի Հանրապետության իշխանության քննադատությանը, այլ Պուտինյան ռեժիմի քննադատության, և դրա համար իրենց դեմ ապօրինությունը կատարում Հայաստանը, հասկանուք, ամբողջ կարևորը, և իմ ասած այն է, որ սա կարող է բերել նրան, որ անցից միգուցե ոչ բոլորը, միգուցե մի մասը, բայց սկսեն վերանայել իրանց որոշումը, մեր պատը սենց բան լինի, հաստատ շատերը կթողեն կգնան, որովհետև շատերը եկել են ոչ թե տնտեսական, այլ հենց գաղափարական իմաստով են իրանք Ռուսաստանից գնացել, ու կգնան Վրաստան, կգնան, չի գիտեմ, Թուրքիա, կգնան շատ երկրներ կան, որտեղ իրանք կարող են գնալ, և գիտեք, այս շատ ուժեղ վնասելու է Հայաստանի հեղինակությանը, շատ ուժեղ վնասելու է, բոլորից շատ ուժեղ վնասելու է, այսինքն ոստիկանների երեկվա արած բանը ոչ միայն զուտ այդ մարդկանց իրավունքների հարցնա, ոչ միայն Հայաստանի անկախության հարցնա,
Այն նաև այո հասարակությունն է, ամբողջ հասարակությունը վճարելու է դրա համար։ Եվ ցանկացած ապօրինության համար, ցանկացած կոռուպցիայի համար, ցանկացած անարդարության համար իրականում ամեն մի տես դեպքից իհարկե լինում են առավել շատ դժվարացներ, բայց իրականում դժում է ամբողջ հասարակությունը։ Նման դեպքերը ամբողջ հասարակության վրա են թանում։ Մի հանգամանքի վրա եմ ուշադրությունուզում հրավիրեմ։ Հակերջ պարոն Սարգսյան, եթե պարոն։ Տեսեք, որպեսզի հասկանալու լինի մեր վրդովմունքի և հիմնավոր վրդովմունքի պատճառը և վրդովմունքի հիմնավորվածությունը, հիշեցնեմ, որ մի քանի ամիս առաջ, երբ որ Ռուսաստանի դեսպանության դիմաց 3-4 քաղաքացին պլակատներով, հա, պաստառներով ողոքի իրենց դիրքորոշում էին արտահայտում, ոստիկանները մոտեցել էին, հա, փաստաթղթեր պահանջել և այլն, հետո նույնիսկ դեսպանության անվտանգության աշխատակիցը Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հա, որ անվտանգությունն ապրում, նա էլ մոտեցել ինչ-որ պահանջել, որ անձնագիրը վերցնի, հետո տվյալները կփոխանցի դեսպանատանը, Ռուսաստանի Դաշնության քաղաքացին մասն է խոսքը։ Այն ժամանակ մենք որ այդ հարցը լուրջ բարձրացրեցինք, հա, տեսեք, այն ժամանակ չտարան այդ մարդկանց, բերման չէին ենթարկում, 3-4 հոգի էին, հետո մի հոգի կանգնում է, ուրեմն, միանձնյա ողոքիցից Ռուսաստանի դեսպանության մոտ էլի չեն տանում։ Այսինքն մենք տեսնում ենք վարքագծի էական փոփոխություն ոստիկանության, բայց ավելի շատ իշխանության կողմից, Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների կողմից, ողոտի ցույցի մասնակիցների նկատմամբ, հա, այսինքն ցուցարարների նկատմամբ վերաբերմունքի մոտեցման էական փոփոխություն է տեղի ունենում։ Եթե առաջ բերման չէին տակում, իսկ հիմա ավելին իրազեկված տեղեկացված, հա, լրիվ օրենքի պահանջ, ինչպես արդեն նշվեց, մարդկանց ընդամենը 22 կամ չգիտեմ 30 հոգի կարող, նրանց բերման, այսինքն վերաբերմունքը կարմապապես փոխվել է, այսինքն այս ընթացքում իրապես տեղի ունեցել, հաշվի առնելով նաև արդեն իսկ հիշատակված հեռախոսազրույցները, նոտաները, մոտեցումները, տեղեկատվական այդ պատերազմը, հիբրիդային պատերազմը Կրեմլի կողմից Հայաստանի նկատմամբ, այո, արձանագրում են, որ իշխանության նկատմամբ շատ մեծ ծածկել է ճնշումները, բայց մեր ասածը հետևյալն է, չպետք է ենթարկել ճնշումներին և նման ախմախություններ անել, ընդհակառակը պետք է արժանապատիվ կեցվածքով հակադարձել, որովհետև եթե դու տուրք ես տալիս այդ ճնշումներին, խախտելով, ապա պարոն Յանուսյան, վաղը միսօրը ոչ թե իրենք են գնալու, վաղը միսօրը մենք էլ ենք լինելու չպահանջված այս պետությունում, հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Որտեղ իր համար Պուտինի ռեժիմը կապ չունի, թե դա իր քաղաքացիները այստեղ բողոքի ցույց կանեն, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բողոքի ցույց կանեն, որը կանեն անպայման, ես դա վստահացնում եմ, Պուտինյան ագրեսիայի դեմ։ Եվ ի՞նչ։ Այսինքն, եթե դուք ագրեսիայի դեմ բողոքի ցույց անողներին, Պուտինյան ռեժիմի ագրեսիայի, սանձազերծ պատերազմի դեմ բողոքի ցույց անողներին, հանձինս Ռուսաստանի Դաշնության այստեղ ապաստանած քաղաքացիների ապօրինություն եք տալիս, բերման եք ենթարկում, նույն անել եք մնացած գործողությունը, մնացած բանը մարդկանց դեմ, այդ նաև մեր։ Սա է ամբողջ բանը, ողբերգությունը, ոչ թե ինձ բերման են ենթարկում իշխանությունը քննադատելու համար, դա բոլորին այլ հարց է, այս ինձ բերման են ենթարկում մեկ այլ դիկտատորական ռեժիմի գործողությունները քննադատելու համար իմ պետությունում։ Եթե այսքանը չեն հասկանում, ուզում են խառնեն ալիքները, հա, բայց այս ցույցերը ինչ, սա բոլորին այլ իմաստ ունի, հասկանում եք, եւ այլ տեղ է տանելու։ Շնորհակալություն քննարկման մասնակցության համար, մեր ժամանակը լրացավ, հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում քննարկում էինք Ուկրաինայի Ռուսաստանի ագրեսիան դատապարտող բողոքի ակցիան ծրվել է ինչու թեման, Հելսինկիյան քաղաքացիական ասամբլեայի և Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սարգսյանցի և իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իվանիսյանի հետ ևս մեկ անգամ շնորհակալություն հաջողություն բոլորին։